Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի, Արարատ համայնքի, Արարատ քաղաքի Ստեփան Շահումյան փողոց 20 եւ 37/1 հասցեներում կառուցապատման ներդրումային ծրագրին հավանություն տալու ծրագրի իրականացման նպատակով գույք նվիրաբերելու համաձայնություն տալու մասին է։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Խուդացյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, խոսքը ինչպես ասացիք Շահումյան փողոց 20 եւ 37/1 հասցեներում ուրեմն համայնքային սեփականության գույք տրամադրելու մասին է, գույքերը երկուսն են 0.26 հեկտար մակերեսով եւ 4.8 միլիոն դրամ կադաստրային արժեքով եւ 0.11 հեկտար մակերեսով 2 միլիոն դրամ կադաստրային արժեքով գույքը առաջարկում է նվիրաբերել ML Mining ընկերությունը պարտավորվում է այնտեղ բնակարաններ կառուցել մինչև 2030 թվականը եւ երկու բազմաբնակարան շենքերից թվով 48 բնակարաններ, ընդհանուր 68, յուրաքանչյուրը մոտավորապես 68 քառակուսի մետր մակերեսով տրամադրել համայնքին, որպեսզի համայնքը կարողանա բնականաբար այդ բնակարանները տրամադրել այն բնակիչներին, ովքեր ժամանակին այդ շենքերում պարոն փոխվարչապետ օրդեր են ունեցել, բացի դրանից նաեւ շուրջ 686 քառակուսի մակերեսով հասարակական տարածք է տրամադրվելու էլի համայնքին համայնքային գրադարան կառուցելու համար։ Ընդհանուր այսքանը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն պարոն Խուդացյան, սա ըստ էության եկեք արձանագրենք, որ երկու հանգամանք ունի իր հիմքում։ Առաջինը նա, որ շուտով մենք ավելի ու ավելի շատ քաղաքաշինական ակտիվություն կնկատենք մեր մարզ կենտրոններում, այդ թվում, որովհետև եկամտային հարկի հիպոթեկային վարկերի նկատմամբ գործող կառավարության աջակցությունը կշարունակի գործել հատկապես այդ քաղաքներում եւ սա այն դեպքերից է, երբ որ մենք տեսնում ենք, որ համայնքը եւ կառուցապատող կազմակերպությունը համագործակցելով կարող են մի կողմից իրականացնել նշանակալի քաղաքաշինական ծրագիր, մյուս կողմից նաև համայնքը կարող է այդ հնարավորությունը օգտագործել սոցիալական իր որոշակի պարտավորություններ կատարելու համար եւ այս համագործակցությունը գուցե եւ լավ օրինակ է մեր քաղաքաշինության կոմիտեի համար, որը ներկայումս առհասարակ ռենովացիայի ծրագրի հիմնական գծերը մշակելու փուլում է եւ մենք նման մեկ անգամյա համագործակցության փորձը իհարկե հաշվի ենք առնում այդ ընդհանուր քննարկումներում որոշակի ուղղություններ նախանշելու եւ ռենովացիայի ծրագրի հետագա շրջանակը առավել հստակեցնելու համար։ Պարոն Վարդանյան, մենք այս առումով ինչ փուլում ենք, երբ կարող ենք մտածել, որ կառավարությունը կարող է արդեն հայեցակարգային քննարկումների գալ։ Շնորհակալություն պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, մենք արդեն մշակել ենք ռենովացիայի ծրագրի իրականացման 5 սցենար, որը առաջիկայում կներկայացնենք ձեզ եւ գործընկերներին քննարկման։ Ինչի ենք 5 սցենար մշակել, որտեղ տարբեր բնակավայրերում կախված ռենովացվող շենքերի տեղակայման աշխարհագրությունից, այսինքն բնակավայրի կենտրոնում է գտնվում, թե ավելի կենտրոնից դուրս տարածքներում է, պետք է դիտարկել տարբեր բանաձևեր եւ տարբեր սցենարներ ռենովացիայի, դրանց որոշ մասը կլինի ամբողջությամբ կոմերցիոն սկզբունքով, ինչ եղանակով օրինակ էս քննարկվող հարցն է Արարատ համայնքի հետ կապված, որոշ մասը կլինի պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում։ Ես կարծում եմ, պարոն փոխվարչապետ, 1 ամսվա ընթացքում կներկայացնենք քննարկման։ Շնորհակալություն պարոն Վարդան, այստեղ իհարկե կարևորը նաև որ այն տարածքը, որտեղ նախատեսվում է իրականացնել քաղաքաշինական ծրագիրը, իր տեղադիրքի առումով պետք է ներկայացնի զգալի ներդրումային հետաքրքրություն, սա գուցե լավ օրինակ է, որ մենք կարողանանք համադրել եւ հասկանալ, թե այս օրինակով մյուս մեր մարզային կենտրոններում ինչպիսի նման ծրագրեր կարող են իրականացվել եւ մենք գալով արդեն հայեցակարգի քննարկմանը ավելի կհստակեցնենք, թե ինչ ծրագրային աջակցություն կարող է ցուցաբերել նաեւ կառավարությունը։ Պարոն Խուդացյան, խնդրեմ։ Պարոն փոխվարչապետ, ըստ էության այս հարցի կարևորությունը նաեւ հետեւյալում է, մենք նախորդիվ հանրապետության այլ մարզերում համանման ներդրումային ծրագրեր իրականացել ենք բնակարանաշինության մասով, բայց այստեղ ունենք մի իրավիճակ, երբ որ
Խորհրդային Միության ժամանակ այս տարածքները կառուցապատված են եղել։ Բնակիչները օրդերի դիմաց հրաժարվել են իրենց կառուցապատման իրավունքից եւ այդ տարածքում իրենց գոյություն ունեցող գույքը քանդվել է, տեղը կառուցվել է կիսակառույց, որը տենց կիսակառույց էլ մնացել է։ Եվ հիմա սրա արդյունքում բնակիչները 80-ականներին կորցրած իրենց սեփականությունը իրենց վերադարձնելու հնարավորություն կա եւ այդ 48 ընտանիքները այս տեսակ ընտանիքներ են, այսինքն գործող նաև մարդկանց այս տարիների ընթացքում ձևավորած ակնկալիքն է բարելավում, բավարարվում եւ բացի դրանից համայնքային գույք է ստանում համայնքը գրադարանի տարածք, բացի դրանից բնականաբար արդեն կոմերցիոն հետաքրքրություն ներկայացնող շուրջ 160 բնակարաններ վաճառքի կդրվեն, Արարատում էլ բազմաբնակարանների կառուցումը որպես այդպեսին մեծ հաշվով նոր է սկսում եւ այդ 160 բնակարանները էականորեն կթարմացնեն Արարատի բնակարանային ֆոնդը։ Ինքն էլ այո, ինչպես նշեցիք, գույքը կոմերցիոն տեսանկյունից տարածքը բավական հետաքրքրություն պետք է ներկայացնի, որ այս ծավալի ներդրման համար նպատակահարմար լինի, որովհետեւ ներդրման ծավալը, ինչպես ասացի, 5 տարիների համար սահմանված է 3 միլիարդ դրամ։ Շնորհակալություն, պարոն Խոդացյան։ Ինչ դիտարկումներ կան նախագծի վերաբերյալ։ Խնդրեմ Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, ես կուզեի նախ կարևորել, որ համայնքային գրադարանի մասին ենք խոսում նաև այս ծրագրի շրջանակներում, ինչը հնարավորություն է տալու հանրային տարածք ստանալ եւ այդ իմաստով պետք է հիշեցնեմ, որ կառավարությունը առանձնահատուկ կարևորում է ընթերցանության խրախուսման ուղղված քաղաքականությունները եւ կառավարության նոր ծրագրում ենթադրում են, որ դրանք բավականին մեծ ներկայացվածություն կունենան ու այդ իմաստով գրադարաններն էլ ունեն հատուկ նշանակություն, բայց ես կուզենայի նաեւ այս առիթով մեր կառուցապատման ծրագրերում մի կարևոր հանգամանքի մասին խոսել, որ բոլոր այն դեպքերում, երբ որ մենք խոսում ենք բնակելի նոր տարածքների եւ հզորությունների ընդլայնման մասին, շատ կարևոր է, որ մենք չմոռանանք նաեւ հանրային նշանակության ենթակառուցվածքների հետ դա համադրելու կարևորությունը, մասնավորապես մեծ ծավալով կառուցապատումները ընդհուպ միջև նոր թաղամասերի ձևավորումը պետք է զուգակցվի անհրաժեշտ սոցիալական ենթակառուցվածքները պլանավորելու հետ միաժամանակ, այսինքն նոր դպրոցներ, մանկապարտեզներ եւ մենք այսօր արդեն տեսնում ենք այդ խնդիրների որոշ հետևանքներ, օրինակ առաջացող խցանումների եւ մնացած այլ պրոբլեմատիկ երևույթների հետ կապված եւ ես ուղղակի պիտի խնդրեմ, որ մենք բոլոր մեր նման ծրագրերում լինեն դրանք ռենովացիայի, թե նոր ուրեմն շենքերի կառուցման առանձնահատուկ մեթոդաբանական մոտեցումներ ունենանք նաև տարածքում այս սոցիալական ենթակառուցվածքները ժամանակին պլանավորելու, հատկապես որ հետո, երբ որ դրան անդրադառնում ենք, հաճախ տեսնում ենք, որ անհրաժեշտ հողատարածքների բացակայության խնդիր է երբեմն առաջանում եւ ճիշտ է հենց սկզբից պլանավորելու մակարդակում այս հարցը հաշվի առնել։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, պարոն Խոդացյան։ Ես համաձայն եմ Տիկին Անդրեասյան ձեր դիտարկման հետ, մենք նախորդիվ նախադեպ ունենք, երբ որ այս տրամաբանության մեջ այս գրադարանի տարածքի փոխարեն կառուցապատողը պարտավորվել է մանկապարտեզ կառուցել, կառավարել եւ նվիրատվությամբ հանձնել համայնքին, նաեւ այդ թաղամասի երեխաների կարիքների համար։ Շատ լավ։ Այլ դիտարկումներ չկան, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը։ Շնորհակալություն, հարցը հաստատված է։